Հայաստանում 2023-ին բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություններից ստացվել է ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով առաջացած մանկական վնասվածքների 252 դեպքի վերաբերյալ շտաբ հաղորդում։ Տեղեկությունը Սիվիլնետի հարցմանն ի պատասխան տրամադրել է առողջապահության նախարարությունը։ 252 դեպքերի ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ 72-ի դեպքում երեխաները վնասվածք են ստացել վրաերթի ենթարկվելու հետևանքով։ Մնացած 180-ի դեպքում վնասվածք ստացել են ավտոմեքենայի մեջ, որտեղ ամրակապված չեն եղել։ Վնասվածք ստանալու 252 դեպքերից 18-ը 0-ից 2 տարեկան երեխաների շրջանում է եղել, 36-ը 3-ից 5 տարեկան խմբում, 40-ը 6-ից 8 տարեկան խմբում, 49-ը 9-ից 11, 56-ը 12-ից 14 և նույնքան 15-ից 17 տարեկան խմբում։ 2019-ին կառավարության ընդունած որոշման համաձայն մինչև 7 տարեկան երեխաների փոխադրումը թեթև մարդատար և բեռնատար ավտոմոբիլի խցիկում պետք է իրականացվի երեխայի քաշին և հասակին համապատասխանող մանկական պահող սարքերի օգտագործմամբ, իսկ 7-ից 12 տարեկան երեխաների փոխադրումը երեխայի քաշին և հասակին համապատասխանող մանկական պահող համակարգերի կամ անվտանգության ամրագոտիների օգտագործմամբ։ Քարսիտ օգտագործել ենք հենց մեքենա ձեռք բերելու հաջորդ օրվանից, մեր մեքենան մեր երեխան առանց քարսիթի չի նստել, այսքանով ասում եմ, որ կարևորագույն, որպես ծնող կարևորագույն ատրիբուտը մեքենայում մեզ համար դա քարսիթի առկայությունն է։ Քարսիթ կարող է թույլ տալ իրեն ցանկացած մեքենա ունեցող մարդ, որովհետև շատ-շատ մաչելի լուծումներ կան, այսինքն այստեղից հանում ենք ֆինանսական մասը, որտեղ մարդիկ կան, կարող են մեջ բերել, որ դե ֆինանսական ծախս է, բայց ցանկացած ծնողի համար ոչ մի ֆինանս իր երեխայի առողջության համար ոչ մի ծնող չի կարող խնայել։ Ծնող լինել նշանակում է հենց ապահովել, այսինքն հոգ տանել երեխայի անվտանգության մասին։ Եվ դրա համար ենք մենք նրան օրը 3 անգամ կերակրում, որպեսզի նա ապահով և առողջ մեծանա, դրա համար ենք նրան տանում կրթության, որ հետագայում երջանիկ կյանք ունենա։ Եվ դրա համար ենք առնում car seat, հատուկ հարմարանք երեխաների համար, որպեսզի երեխան հանկարծ որևէ պարագայում չմահանա, երբ մենք վթարի ենթարկվենք։ Հոգեբանական տեսանկյունից եթե հարցը քննարկենք, այստեղ ակնհայտ է հատկապես հայրիկների կողմից աղճատված, աղավաղված, եթե չասեմ այլասերված պատկերացումները, թե ես որպես հայր ինչպես եմ ինքնա դրսևորվում, ինքնավստահությունս ինչպես եմ արտահայտում, ակնհայտ է, որ մենք որպես հայրեր չենք կապում մեր երեխաներին, որտեղ մենք վստահ ենք, որ մեզ հետ ոչինչ չի պատահի։ Անհնար է, որ ես վթարի ենթարկվեմ, դրա համար իմ նորածին երեխան գրկից կամ 3 տարեկան երեխան գրկից կամ 5 տարեկան երեխան կիսանդրին պատանից հանած ես բարձր արագության տակ պատրաստ եմ վարել։ Մինչև 2 տարեկան երեխաների համար նախատեսված մանկական պահող համակարգերը մեքենաներում պետք է տեղադրել ընթացքին հակառակ, դեմքով դեպի նստատեղը։ Պատճառը պարզ է, այս տարիքում երեխաների ոսկորները դեռ այնքան ամուր չեն, որ կտրուկ արգելակի կամ ավտովթարի ժամանակ առանց ճկվելիս չվնասվեն։ Այս պարագայում քարսիթը կարող է տեղադրվել անգամ առջև նստատեղին։ Մինչև 7 տարեկանը այս համակարգերն օգտագործվում են դասական տարբերակով, իսկ արդեն 7-ից 12 տարեկան երեխաների համար ավելի հարմար է բուստերները։ Սրանք հատուկ հարմարանքներ են, որոնց վրա երեխան նստելիս բարձրանում է վեր, ամրագոտին կապելիս ապահովելով դրա ճիշտ դիրքով անցնելը։ Քարսիթ կարելի է գնել անգամ երկրորդային շուկայից, վաճառք իրականացնող կայքերն ուսումնասիրելիս պարզեցինք, որ այն կարելի է գնել անգամ 7000 դրամով, միջին գինը 20-ից 30000 դրամ է, ավելի թանկարժեն նոր չօգտագործվածները։ Մի 2-3 անգամ մենք փորձեցինք տաքսիներ նստել, իհարկե փորձեցինք ճարել քարսիթով տաքսի ու չգտնելով այդ տաքսիները շատ զարմացանք, որովհետև այսօրվա քարսիթերը շատ հեշտ մոնտաժվելու ու ապամոնտաժվելու ունակություն ունեն, որոնք ընդամենը 1 րոպե է տևում եւ բեռնախցիկում էլ շատ հնարավոր է տեղավորացնել, մանավանդ որ տաքսիները ամեն օր չեն բեռներ փոխադրում, հետևաբար սպասարկման ոլորտում կարող են ունենալ քարսից։ Սիվիլնետը փորձեց ճշտել, արդյոք շուկայում տաքսի ծառայություն մատուցող 3 խոշոր ընկերություններն ունեն հնարավորություն պատվիրատուին ապահովելու երեխայի համար նախատեսված նստատեղով, թե ոչ։ Հարցման ընթացքում պարզ դարձավ, որ ընկերություններից եւ ոչ մեկը նման ծառայություն չի մատուցում։ Թեև Yandex-ը ընկերությունը նշում է, որ ունեն քարսիթներ, օրվա տարբեր ժամերին կատարված փորձերը գտնելու եւ պատվիրելու ավտոմեքենա, որը կմոտենա երեխայի համար հատուկ պահող համակարգով, ապարդյուն էր։ GG-ից ասացին, նախկինում ունեին, այժմ ոչ։ Պատճառի մասին չեն խոսում, ներքին ընթացակարգերի բաղադրիչ մաս որակելով։
Յուտաքսից էլ պատասխանեցին, որ այժմ աշխատանքներ են կատարվում ծրագիրն ավելի լավը դարձնելու համար։ Հեռանկարներում նաև քարսիտների և այլ հարմարությունների ավելացումն է։ Մարտինը, որն ընտանիքի հետ նաև տևական ժամանակ արտասահմանում է բնակվել, նշում է, այնտեղ երբևէ նման խնդրի չեն հանդիպել։ Երբ որ կանչում ես, իրանք շատ բարդաճանաչ գալիս են, երեխային տեսնում են, էլ չեն ասում, միանգամից բացում են, առաջինը քարսիտը տեղադրում են, եթե տեղադրված չի, մեծ մեքենաներում, սովորաբար այդ վան, մինի վաներում տեղադրված է արդեն, իսկ խոսքով տեղադրում են, ու եթե ուզենաս դու ասես գրկեմ երեխային գնամ, կասի չէ, կներեք, հնարավոր չէ այդպես, կամ քարսիտով, կամ ես գնում եմ։ Ամբողջ աշխարհում եւ ցիվիլ աշխարհում, օրինակ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դու նորածին երեխային, նորածին հենց նոր ունեցած, դու չես կարող գնալ տուն, եթե չեն իջնում եւ չեն ստուգում, որ տաքսիի մեջ կամ քո սեփական մեքենայի մեջ նորածնային քարսիտ կա կամ չկա։ Եթե չկա, երեխային դուրս չեն գրում։ Ձնողներին ես միանշանակ խորհուրդ կտամ մեկ բան։ YouTube-ում, երբ թերթում եք օրը 3-ն 1000-ի պետական ու անպետք բաներ դիտելիս, ուղղակի կարելի է մեկ հատ փնտրել գիտահետազոտական կենտրոնների թանկանոց հետազոտությունների արդյունքներով տեսանյութեր, երբ շատ պարզ ցույց են տալիս, ինչ է կատարվում անձի հետ, ընդամենը 60 կիլոմետր ժամ արագության դեպքում, ամրագոտին չկապված դեպքում և երեխաների դեպքում, երբ երեխան քարսիթի մեջ չի։ Մի 2-3 տեսանյութ նայելուց հետո այդ ծնողները երբեք իրենց երեխային չեն նստացին մեքենայի մեջ առանց քարսիթի։ Քանի որ մենք ունենք մի շուն, որը մեզ հետ անընդհատ երթևեկում է, քարսիթի կողքի հետ մեջտեղի տեղն է նստում, ու այո, երկրորդ երեխային ենք սպասում, հետևաբար մտածում ենք, որ մեզ արդեն պետք է մեծ մեքենա փոխել, թեկուզ հին մեքենա լինի, մի քիչ ավելի էժան, բայց մի քիչ մինիվեն լինի, որ գոնը մի հոգի կարողանա մեր մեքենա նստել բացի երեխաներից, որովհետև դա չի քննարկվում, մենք պատրաստում ենք երկրորդ քարսիթը առնել, երեխայի քարսիթը սկսվում է իրենց ծնողների անվտանգության գոտիներից։ Նկատի ունեմ այն ծնողները, ովքեր անվտանգության գոտի չեն գցում, բնականաբար քարսիթը գուցե և մերժեն։ Ներքին գործերի նախարարությունից տեղեկացնում են ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման և մանկական վնասվածքները բացառելու նպատակով տրված է ցուցում։ Վարչական իրավախախտման համար կանգնեցված և երեխա փոխադրող տրանսպորտային միջոցում պարտադիր ստուգել նաև երեխաների փոխադրման համար նախատեսված Իզոֆիքս մանկական պահող համակարգերի առկայությունը, իսկ դրանց բացակայության դեպքում իրականացնել համապատասխան վարչարարություն, որը կարծես թե չի իրականացվում։ Նախատեսված ստուգանքի չափը 5000 դրամ է։